Հավատը վստահություն, նոր չէ, որ բարգավաճ Հայաստան կուսակցությունը վայելում է ժողովրդի համակրանքը։ Միասին ճանապարհ ենք անցել, բազմաթիվ խնդիրներ հաղթահարել։ Գեղարքունիքի մարզի ընտրողներին ասում է Գագիկ Ծառուկյանը. ամենուր, գյուղում թե քաղաքում, ավանդական աղուհատ բազմամարդ հանդիպումներ։ Սիրելի ժողովուրդ, ձեր ցավը տանեմ, զգացված եմ, անչափ զգացված եմ, ավելի պարտավորված եմ։ Ամենակարևորը իրական կյանքում, որ մարդ իր հարաբերությունների մեջ գնահատված լինի, փոխադարձ այդ հարաբերությունը կարողանա պահել պահպանել։ Անչափ զգացված եմ վերաբերմունքի համար, ուշադրության համար, կրկնակի եռակի պատրաստակամ եմ իմ խոսքը գործ դարձնելու, այս վստահությունը, հավատքը իրականություն դարձնելու, կյանքի կոչելու։ ԲՀԿ առաջնորդը նշում է, ժողովրդի անկեղծությունը հուզիչ է, միևնույն ժամանակ ոգևորիչ։ Գագիկ Ծառուկյանն այն փոխադարձ է համարում. տարիների ընթացքում մշտապես ժողովրդի կողքին են եղել, այսուհետ էլ շարունակելու են, և նկատում, այլոց խոստումները համեստ չեն։ ԲՀԿ առաջնորդը հորդորում է հիշել և վերլուծել։ Բայց այդ մարդը իրական կյանքում քարը քարին դրած կա, մարդու մատից փոշանած կա, ժողովրդի իրավիճակի մեջ մտած կա, որ այդ մարդ իր ընտանիքի երեխային ոնց է պահում։ Վարդենիս, Մարտունի, Գավառ, Երանոս, Լճաշեն, Վարդենիկ և այլն այս համայնքների խնդիրներին Գագիկ Ծառուկյանը նոր չէ, որ ծանոթանում է, բազմաթիվ ծրագրեր են իրականացվել։ Այս երկրից ես չեմ գնալու, իմ երեխաները չեն գնալու, սա մեր հայրենիքն է, ովքեր որ գնացել են կարոտը սրտերով, միևնույն է, լավ պայմանի դեպքում իրենք անմիջապես հետ են վերադառնալ, իրենք հողում ջրում հարազատների կողքին լինելու համար։ Ապագան բոլորիս մեջ է, որ բոլորն էլ կարողանան իր չափով, իր աշխատասիրությամբ, իր ընտանիքը բարեկեցիկ կյանքով պահել։ Բարգավաճ Հայաստան կուսակցության գործունեությունն ուղղված է կարևոր նպատակների իրականացմանը, որ երեխաները երջանիկ մանկություն ունենան, տարեցները ապահով ծերություն, հայկանայք իրենց հեզ ուսերին ծանրություն չկրեն, իսկ տղամարդիկ ոչ թե օտար հողում, այլ սեփական երկրում կարողանան վաստակել։ Այս նպատակների իրականացման համար Գագիկ Ծառուկյանը կարևորում է մայիսի 6-ը և կոչ անում մասնակցել ընտրություններին, քվեարկել ոչ թե պարտադրանքով, այլ հոգու թելադրանքով։ Ուրեմն դուք գնում եք ընտրությունների, ձեր ձայնը տալիս եք նրան, ում հավատում եք, ում է հույս եք ապրում։ Ես երբեք չեմ ասել, դոշ ձեզ է, որ ձեր ձայնը տվեք մեզ, մենք անպայման սարեր ենք շուռ տալու, մենք պատրաստակամ ենք, սիրելի ժողովուրդ, այդ ծառայությունը իրականություն դարձնելու։ Այսօրվա հավատն ու վստահությունը վաղը ձեզ նաև պահանջելու իրավունք է տալու, ասում է Գագիկ Ծառուկյանը և շեշտում, ԲՀԿ-ն ամեն ինչ անելու է, որ ընտրություններն ազատ ու թափանցիկ անցնեն, որ յուրաքանչյուր քվե պաշտպանված լինի։ Ձեր ցավը տանեմ, ես ձեր հետ եմ, ինչով կարամ, ընդմիշտ օգտակար եմ լինելու, միշտ։ Ավելի շատ, այնպես որ գնում եք ընտրության, ձեր ձայնը տալիս եք նրան, ում որ դուք հավատում եք, ում հույս եք ապրում, ձեր սիրտում թելադրում է։ Արփինե Թամրազյան, Լրաբեր, Գեղարքունիք։